Իսրայելի հետ մեր հարաբերությունները վերանայել է պետք։ Մենք ժամանակին այդ հարաբերությունները Իսրայելը առաջինը անօթաչու թռչող սարքեր մեզ է առաջարկել։ Մենք հրաժարվել ենք, դրանից հետո է նոր առաջարկել Ադրբեջան։ Ինչու ենք հրաժարվել։ Նույն Իրանի հետ կապված խնդիրների առումով։ Ինչ ենք շահել դրանում։ Ես միշտ կարծել եմ, որ չենք շահել։ Ես կարծել եմ, որ դա լրացուցիչ գործիք էր մեր ու Իրան հարաբերություններում մեր չափաբաժինը կամ մեր ազդեցությունը պահելու համար։ Հիմա էլի մենք չպետք է կանգնենք ու նայենք։ Եվ այն ինչ որ ես ասում եմ, այնպես ինչպես այն ժամանակ ասացի, որ կարող է ճանապարհը լինել եւ այդ կարելի է Թրամփի անունով անվանել, նույն վստահությամբ ասում եմ, որ ապագայում այդպես է լինելու։ Մենք պետք է Իսրայելի հետ համագործակցության փաստաթղթեր ստորագրենք։ Եվ ես վստահաբար եմ ասում, որ Իսրայելը պատրաստ է նման փաստաթղթեր ստորագրելու։ Իսկ ինչ փաստաթղթեր է հնարավոր ստորագրել։ Առաջին, Իսրայելը ունի լավագույն հակաօդային պաշտպանության միջոցները, եւ Իսրայելը պատրաստ է մեզ վաճառել այդ հակաօդային պաշտպանության միջոցները։ Ինքը ՆԱՏՕ-ի անդամ չէ, ինքը Ադրբեջանին մեզ հակակշռելու համար, որ տեսեք, ես կողմնակալ չեմ եղել, պատրաստ է այդ հակաօդային միջոցները մեզ վաճառել։ Երկրորդ, Իսրայելը ունի աշխարհում լավագույն ագրոտեխնոլոգիաները։ Ինքը մեզանից պակաս հող ունի, բայց տարեկան 2 միլիարդ դոլարի գյուղմթերք է վաճառում ամբողջ աշխարհով մեկ։ Արտահանում է 2 միլիարդ դոլարի, ոչ միայն իր ժողովրդի պահանջներն է ապահովում, այլ արտահանում է։ Երկրորդ, Իսրայելը չունի ջուր, բայց այդ կարգի գյուղատնտեսություն է, այսինքն ջրերի ոռոգման, ջրերի կառավարման առումով համատեղ համագործակցության փաստաթուղթ կարող ենք ստորագրել։ Եվ երրորդ, Իսրայելը ունի բարձրավոր ցանցերի կառավարման ավտոմատացված աշխարհի լավագույն մեխանիզմը, որը պատրաստ է տրամադրել մեզ։ Այս ինչ ես ասում եմ, սա լրիվ հնարավոր է, ու ես ասում եմ, որ այս հնարավորությունը պետք է իրացվի էլի Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում, նախագահ Թրամփի հովանու ներքո։ Նախագահ Թրամփը ուրախությունից ծափ կտա, որ եթե մենք Իսրայելի հետ իրեն որպես երրորդ կողմ վկա ընդունելով գնանք նման փաստաթուղթ ստորագրելու։ Սա մեր երկրի թռիչքային զարգացման հենքը կարող է դառնալ։ Սա մեր երկրի քաղաքական քշիռը տարածաշրջանում կտրուկ կմեծացնի։ Ու այս քայլերը պիտի հիմիկվանից սկսեն անել։ Այս ամենակարևոր բանն է ու ամենակարևոր իմ կարծիքով ուղեկցն է, ինչը ես կուզեի, որ մեր իշխանությունները նայեն այս մեր հաղորդումը, ժամանակ գտնեին, գոնե ԱԳՆ-ում աշխատողները եւ համապատասխան թղթեր գրեին իրենց առաջին դեմքերի։